Կան ապացույցներ, որ անեծքները ներգործում են շատ ավելի ճշգրիտ եւ ավելի դաժանությամբ, քան ցանկացած ժամանակակից զենք։ Դրանք բացասաբար են ազդում ճակատագրի վրա, եւ ցանկացած մարդ կարող է դառնալ խոսքային այդ ահաբեկչության զոհը։ Նման տեսակետ է հայտնում հայտնի շաման Արման Այվազյանը, ընդգծելով. Նա, ում անեծքն ուղված է, տանջվում է այս կյանքում, սակայն նա, ումից դուրս է գալիս անեծքը, տանջվում է այս կյանքում եւ կտանջվի նաեւ մյուս կյանքում, որովհետև եթե չխոստովանի իր մեղքն ու չապաշխարի, ապա այնտեղ կպատժվի Աստծո կողմից, որպես հանցագործ։ Դե լավ, ենթադրենք, ինչ որ մեկն իսկապես նեղացրել է քեզ, բայց քեզ նեղացնող մարդուն անիծելով կարծես ատրճանակ ես առնում ձեռքդ ու սպանում նրան։ Ինչ իրավունքով ես այդպես վարվում, քեզ նեղացնողն էլ ինչ արած լինի, նրան սպանելու իրավունք չունես։ Եթե մարդն անիծում է մեկին, ապա դա նշանակում է, որ նրա մեջ չարություն կա։ Մարդն անիծում է մեկին, երբ ողջ ուժով եւ վրդովմունքով չարիք է ցանկանում նրան։ Եթե մարդը իրավացի է ու անիծում է, ապա դա մեծ զորություն ունի, հատկապես զորեղ է այրու անեծքը։